Լոռու մարզի Պետրովկա համայնքում խնդիրներ չկան, վստահաբար նշեց համայնքի ղեկավարը, միայն գազաֆիկացման աշխատանքներն են անավարտ մնացել, սակայն խնդիրը լուծելի է։ Համայնքապետի հետ հարցազրույցը ներկայացնում ենք ամբողջությամբ։ Այսինքն համայնքում ոչ մի խնդիր չկա։ Լավ, դուք վստահաբար, որպես համայնքի ղեկավար կարող եք ասել, որ ձեր համայնքը չունի որևէ խնդիր բացի գազի մասնակի խնդրից։ Այո։ Պետրովկա գյուղը գտնվում է Հայաստանի հյուսիսում, Տաշիրի տարածաշրջանում։ Հեռավորությունը մարզ կենտրոնից 60 կիլոմետր է, Վրաստանի սահմանից հեռավորությունը 3 կիլոմետր է։ Գտնվում է Հայաստան-Վրաստան միջպետական մայրուղից 1 կիլոմետր հեռավորության վրա։ Բարձրությունը ծովի մակարդակից 1570 մետր։ Կլիման բարեխառն է, ձմեռը երկարատև և սրտաշունչ, ամառը զով։ Համայնքն ունի 50 տնտեսություն և 200 բնակիչ։ Անի Հարությունյան, Մոլորակ։